Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Հարմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամենն, ինչի մասին կկարդաք, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր մայիսի 29-ն է խաղաղապահների միջազգային օրը։ 2002 թվականի դեկտեմբերի 11-ին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան որոշում կայացրեց այն պաշտոնապես նշելու մասին։ Օրվա արդիվ բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվում աշխարհի տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Հայաստանի զինված ուժերի խաղաղապահ բրիգադի հրամանատար գեներալ-մայոր Արթուր Սիմոնյանը կհանդիպի լրագրողների հետ, կներկայացնի հայ խաղաղապահների անցած ուղին ձեռքբերումները։ Ինչ միտումներ են նկատվում Հայաստանում երեխաների իրավունքների պաշտպանության ոլորտում, ինչ խնդիրներ կան, թեմային կանդրադառնան ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ, ոստիկանության գնդապետ Նելի Դուրյանը, Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցման կենտրոն հիմնադրամի սոցիալական աշխատող Մարգարիտա Տեր Հովանիսյանը։ Լրագրողների հետ կհանդիպի ռամկավարազատական կուսակցության կենտրոնական վարչության ատենապետ Բուենոս Այրես Նահանգի ներկայացուցիչների պալատի նախկին պատգամավոր Սերխիո Նահապետյանը։ Նա կներկայացնի Հայաստան-Արցախ սփյուռք աշխատանքների մասին ռամկավարազատական կուսակցության տեսակետը։ Հիշեցնենք, որ 2006 թվականի ապրիլի 26-ին Արգենտինայի Բուենոս Այրես Նահանգի ներկայացուցիչների պալատը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Այսօր հայտնի կդառնան Երևանյան ամառ 2017 եռամսյա ծրագրում ներառված միջոցառումներն ու դրանց ժամանակացույցը։ Ծրագիրը կներկայացնեն Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի, մշակույթի և տուրիզմի վարչության պետ Ռուբեն Հովանիսյանն ու արտաքին ձևավորման և գովազդի վարչության պետ Արաս Բաղդասարյանը։ Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնում բացառիկ միջոցառում է հյուրընկալվի 2017 թվականի Ավրորա մարդասիրական մրցանակի հաղթողը։ Դափնեք իր դասախոսություն կանցկացնի Թումոյի ուսանողների և հանրության համար, ինչից հետո կպատասխանի ներկաների հարցերին։ Երևանի թիվ 12 մանկապարտեզ ու մամուլի ասուլիսով հանդես կգան հաղորդավար Ավետ Բարսեղյանն ու Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Նրանք կխոսեն հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրը ներկայացվելիք 7 նախագծի մասին։ 7 խորագիրը կրող կրթադաստիարակչական նախագիծը կյանքի է կոչվել առաջի տիկին Ռիտա Սարգսյանի հովանու ներքո։ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերան և բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա Շարլ Ազնավուրին նվիրված «Լա Բոհեմ» բալետային ներկայացման պրեմիերան, որին ներկա կլինի հենց ինքը աշխարհահռչակ շանսոնյեն։ «Լա Բոհեմ» բալետային ներկայացումը բեմադրված է Ազնավուրի 12 երգերի հիման վրա։ Բեմադրող խորեոգրաֆ և սցենարի հեղինակ՝ ժողովրդական արտիստ Ռուդոլֆ Խարատյան։ «Լա Բոհեմ» ներկայացման պրեմիերան ընդգրկված է Ավրորա մարդասիրական մրցանակաբաշխության պաշտոնական ծրագրում։ Այս և այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.com ԵՒ կայքեջում և լսել լրատվական ռադիոյի եթերում, հետևեք մեզ Twitter-ում և Facebook-ում։ Դուք լսեցիք «Սպասվող լրահոսը»։ Իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։